Sünneti falan varan papazını yet. İradat sünneti. Hiçbiri falan senatum bilin istem ahos der. Ahos der bilin istem. Bas vore ve de et senati vets yotokin vore bilin istem hosk çunen da derasan nere çen kağım mezmasan. Da silonlerin mentalist besim de cahillerin mentalist mez moruk ne bu senatlini venedeki kapsanım ben. Paşa'nın Artavazlı yev Jan Eloyan'ı basın balikçiyem Miro Peyari ne öyle mekel tazım. Yev Havazyan'ı hep bir dikhafam. Artın girelim. Asitsin ya ağa. Esel Nihar. Şahat Nihar. Gidek et biz mez kutov. En zamana kesmez sirun çeyil. Uğramın bir dikhafam hede. Esel Papazyan çöm tesel. Nain çöre ekel gınatsılı çöm tesel. Ben irikun es grimen. İran gazi men grimen bidyani. Դու մի ասի, սրանք արեցի գրիմ, ես հայլու մեջ հիշում եմ, միջանցքում հայլի կար, ես տեսա, այսպես մի խայտարակ բան ես, նայում ես, մեզ աշկե, քաղցած երեխան, նիհար, բան ես, ես ծերունու դեմքով բան, մի խոսքով, ու իրկյանքում հիստերիայի մեջ եք նորից դա բուն բազում եմ որ ես մեծել է իմ ուսացել եմ որ նաց ծաղի եւ հիշում եմ ներկայացումը ես կոմը բանը Սվաճյանը ուրեմն սենատորը խավոր դոժներ նես մդավարան Փապազյանը Լենինական իմիշալը շատ էր սիրում Լենինական անընդհատ Երևանում ասում էր Լենինական կերտ ասման չես հա ի՞նչ կնեն թատրոնը ախ լավ թատրոնը ինչ դերասաններ, ապա ինչ ժողովուրդ էր, բաբշե շատ էր սիրում Լեննականը։ Այդպես ուրեմն եկավ դու պատկերացեք պատերազմից հետո էր, ես որ բեմի վրա նստած էի ժողովուրդը մուտքին։ Ինք ուզում է խաղալ ժողովրդի չիտանում, Փապազը, Վարան Փապազյան, Փապազյանը, ուխ ինչ ճակո խաղա Փապազյանը, ոնսենց են ասես, ու է հենց որ մի քիչ հետո Անդրես Փապազյանը շուր եկավ ժողովրդին բավական էլի այս շարժումը որ այս ավելի շատ չէ հետո հանգած էլի չէ հետո առաջ էր գալիս այս ամբողջ գլուխտալը մի ցերեմոնիա էր ամբողջ մի ներկայացում էլ դա էր գլուխտալը ես հետո զգացի հասկացա որ այդ իրա ձեռքն էր դա ինքն էր անում նա կարողանում իհարկե նա կարողանում էր երբ ուսում ես էլի ծապտան, հետո բան էր անում, հետո մի հատ քիչ շպտար ծապը կշատանար եւ այլն, սա մտնում է դերասանությամբ, բայց երբ որ ուզեցավ, այսինքն հագեցավ, թե չէ ռազմաշունչ, արդեն խաղալ է ուզում։ Այսպիսի մի պահ էր, այս ծապերից բաներից հետո ասեց խոսիր Օթելլո իրավի արդյոք, պիտի հարցնեն իրեն, որ բռնադատող ծուր միջոցներով այս մարդու աղջկան առևանգել ես։ Նա պետք է ասի ռազմաշունչ, վեհոքի և բարձր դուքս, ես որ առևանգել եմ այս մարդու աղջկան ճշմարիտ է և ճիշտ է որ սիրել եմ եւ այն։ Որ ասեցին ռազմաշունչ, լռություն, ես դուժն է ստեղ, ես կողքը նստած ենք բոլոր, ես էլ միջները ու ապշել եմ Վարան Փապազյանը կտեսնի։ Ասեց ռազմաշունչ, ve hoki ya pat sır toks el derçin ayınız bal yes areman yele mas martu arşkane çişmaride bal cişten el cişten zasove Ուշարունակում է, բայց ճիշտ է նաև այն, որ ես ծրտուս տարեկացր, որ ամուսնացել եմ, հանցանքիս մի անդեմ, ձուս ինչ կնայք։ Ես ես բարսությունից նայեցի բեմի հետև, նայեցի տեսնեմ Ժան Էլոյանն ու Փաշյանը ընկած էին գետին ու ծիծաղում են, ասում են, փախի, փախի։